Բարեձեզ, հարգելի դիտողներ, այս ընթերցակիցը քաղաքագետ Արմեն Հովանիսյանն է։ Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, միանալու համար։ Պարոն Հովանիսյան, Վաշինգտոնում բանակցությունները ընդառնում են սահմանային լարվածության քննին ադրբեջանական կողմի հերթական ագրեսիայի հետևանքով, հայկական կողմի 4 զոհ։ Սա ինչպես է մեկնաբանում, սա Բաքվի կողմից բանակցությունները խաթարելու փորձ է։ Իկոր չափով այո, բայց նաև այդ բանակցությունները իրենց ցանկացած շրջանակների մեջ մտցնելու փորձ է։ Շրջանակը հետևյալն է, որ մենք Արցախի հարցը, այսինքն մենք ասելով ես նկատի ունեմ Ադրբեջանը։ Ադրբեջանը Արցախի հարցը համարվում է լուծված որևէ մի արտաքին ակտորի հետ այն քննարկելու նպատակ չունի, լինի դա Միացյալ Նահանգները, Եվրոպան եւ այլն, առավել եւս Հայաստանը։ Ինքը համարում է այդ հարցը լուծված եւ պատրաստ է միայն Հայաստանի հետ քննարկել հաշտության պայմանագիրը, իհարկե իր համար առավելագույն բոնուսներով եւ առավելություններով, այսինքն իր համար շահավետ բոլոր այսպես ներառումներով։ Այսքան բան, այսինքն ինքը ցույց է տալիս, որ ես գալիս եմ Վաշինգտոն, բայց Արցախի վերաբերյալ, Արցախի կարգավորման միջազգային դիտարկում եւ այլն, այդպիսի բաներ լինել չի կարող։ Արցախը իմ տարածքն է, ես այնտեղ հարցեր ունեմ լուծելու եւ դուք չպետք է միջամտեք։ Կարող է դա բերել նաեւ եւ հաշվարկված է, որ դռները փակ խփեն, բոլորը ծրվեն եւ բանակցությունը տապալվեն, այո, կարող է։ Բայց կարող է, ես կարծեմ, որ հիմա որոշակիորեն ինչ որ ճնշում է գործադրվում նաեւ Ադրբեջանի վրա, որպեսի համապարփակ, այսպես կոչված, սա ամերիկյան ձևակերպումը չէ, համապարփակ եւ երկարատև լուծման հեռնեկարից չհրաժարվել կողմը։ Եվ պարոն Հովանիսյան, կատարվում է սա։ Մենք ինչ ակնկալենք այս պայմաններում բանակցություններից։ Մենք նկատի ունենք ով Հայաստանի Հանրապետության կառավարությունը, հայկական կողմ, այո, որտեղ այս դեպքում ես կարող եմ այլ սպասումներ ունենալ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը ավաղ կարող է այլ սպասումներ ունենալ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը սպասում է, որ իր հետ կկնքվի ինչ որ պայմանագիր, թեկուզ առավելագույնս սահմանափակող Հայաստանի Հանրապետության հնարավորությունները, հեռանկարները, իրավունքները, և կհաստատվի երկարատև խաղաղություն, որը իրենց չի խանգարի ասֆալտ գցել և հեռուստացույցով ինչ-որ ելույթներ ունենալ, այն ինչպես իրենք պատկերացնում են Հայաստանի Հանրապետության կառավարում։ Սա իրենց սպասումն է, թե հիմա որքանև այդ սպասումը նաև ձեր, իմ, չգիտեմ, փողոցում քայլող մարդկանց սպասումը, ես դժվարանում եմ ասել, սա իրենց սպասումն է և իրենք այդ ուղղությամբ աշխատում են։ Այսինքն իրենք գտնում են, որ այդ զոհաբերությունները ընդունելի են անուն այդ նպատակի։ Բայց այդ ձերը շատ ենթադրյալ ընդունելի զոհաբերությունների ֆոնին Ադրբեջանի ախորժակն ավելի է բացվում, այդպես ուր ենք հասնել, ուր է հասնելու Հայաստանի կառավարությունը։ Այդպես Հայաստանի Հանրապետությունը բնականաբար խաղաղություն չի ստանա։ Ես ընդամենը ասեցի, ինչ են ակնկալում, ինչ ակնկալում մեր պաշտոնական մարմինները, ինչ են ակնկալում մեր դիվանագիտությունը, կառավարությունը, խոսնակները պաշտոնական եւ այլն, քաղաքական դասը, մեծ մասը դրա ամենայն դեպս ոչ մի բանի չեն կասնի, խաղաղությունը այդպես չեն ասում։ Երբ որ մի կողմը առավելապաշտական նպատակներ է դնում եւ ուժ է գործադրում այդ նպատակները հասնելու համար, ինչ որ ուժը պետք այդ նկարտումները չափի մեջ դնելու, գոնե չափավորելու, ես չեմ ասում հասնել մեր ուզած արդյունքին, գոնե չափավորելու, ուժային բալանսը սարսափելի կերպով խախտված է հոգուտ Ադրբեջանի եւ ավարտապաստ է, կառավարությունը կրավորական հիմնականում դիրքերում է, հանրությունը
ամենայն դեպս չէին վզում։ Այս իրավիճակում խաղաղություն հասնելը ոչ թե մոտ է, այլ հեռու է։ Ավաղ, այստեղ որևէ լավատեսական բան ասել չեմ կարող։ Բանը Վանիսյան, պետք է այս իրավիճակում սահմանային լարվածության ֆոնին Վաշինգտոնում շարունակել բանակցությունները, թե պետք է Պետք է, դադարեցնել։ բացատրեմ, պետք է, բացատրեմ, ինչ է պետք։ Ադրբեջանը դառնում է նաև այն ակնկալիքով, որ հնարավոր է Հայաստանի ներվերը չդիմանան, դուրը խփի, դուրս գա։ Ադրբեջանը հայտարարի, որ այ տեսեք, մենք գալիս հասնում ենք Վաշինգտոն, բանակցում ենք եւ այլն, ուզում ենք մեզ ու գտնեն, այ իրենք են, որ խաղ լուծում խնդրի չեն ուզում, կարգավորում չեն ուզում, այլ քննիրի թե Հայաստան ինչպես իր է պետք է Վաշինգտոնում պայել։ Ոչ ես գիտեմ դրա մասին, թե ինչպես է պահում ռեալ, ոչ դու գիտես, դա փակ է։ Բայց ինչը կլիներ ճիշտ, ճիշտ կլիներ հենց տեղում ընդհատել բուն քննարկումը, ինչ որ կետեր հիմա քննարկում, չգիտեմ կետեր, եւ ասել, որ այ այսպեսի խնդիր կա, ուրեմն մեր պահանջը, որ Արցախի իրավունքները եւ Արցախի քննքի պետք է արդար լուծում, մնում է ուժի մեջ, հենց այ նաեւ այս պատճառով, այս պատճառով, եւ պետք է միջնորդ կողմին, տվյալ դեպքում Ամերիկայի միացյալ նահանգներն են միջնորդ կողմը Վաշինգտոնում, մատնացույց անել այդ իրողության վրա։ Սա է պահվածքը, դնել խփել դուրս գալը բխում է երկու պետության շահերից՝ Ադրբեջանի եւ Ռուսաստանի դաշնության։ Ադրբեջանի շահերը պարզ է ինչու, որովհետեւ ինքը իրեն արդեն ազատ կզգա Արցախում, ամեն ինչ ուզում է։ Իսկ Ռուսաստանի դաշնության այն իմաստով, որ իրենք ամեն կերպ պատրաստ են նույնիսկ այլ ավելի մեծ իջումներ անել Ադրբեջանի Թուրքիային, միայն ցույց տալ արևմուտքի հնարավոր մուտքը հարավային Կովկաս։ Սա է ամբողջ այդ աստորեն պահանջների բույլը, որը կա այդ կողմից։ Հիմա հայկական կողմը ինչ է պետք է այդ գլավորական եւ փուլամորթի կերպարի մեջ լինի, ոչ, պետք է ասել, որ ոչ, մի կողմից մենք պահանջում ենք սա, մյուս կողմից ասում ենք, որ եթե շարունակեք պատասխան եք ստանալու, երրորդ կողմից էլ բանակցում ենք։ Այդ ամեն ինչը պետք է լինի մի փաթեթի մեջ, որպեսզի Հայաստանի Հանրապետության կարծիքի հետ որևէ մեկը գոնե մի քիչ հաշվի նստի, գոնե այ մի քիչ։ Պարոն Հովանեսյան, Ստեփանակերտը բանակցություններն անխապաղ դադարեցնելու փոխով է հանդես եկել, մինչև ասում է Հայաստանի եւ Արցախի սահմանին հրադադար չլինի, այլ դեպքում ինչու է Ստեփանակերտը նման պահանջ առաջ քաշում։ Արցախը Ռուսաստանի Դաշնության կողմից, ես այդ բառից չեմ վախենում, օկուպացված տարածք է։ Արցախի մի մեծ մասը, կամ չէ, մեծ մասը չի, Արցախի մի մասը, այն մասը, որտեղ գտնվում է Ստեփանակերտը նաև, եւ որտեղ նիստերն է անցկացվում Արցախի Հանրապետության ազգային ժողովը։ Եվ ավաղ իրենք ստիպված են կամ ստիպված չեն, ընդունում են շատ անգամ որոշումներ, որ ոչ թե բխում են Արցախի հարցի կարգավորման, Հայաստանի, հայ ժողովրդի, հայ ազգի շահերից, այլ բխում են Ռուսաստանի Դաշնության շահերից։ Ես սա ասում եմ առանց չարխնդալու, հիմա մոդա է ընկել, վիրավորական բաներ են ասում արցախցիների հարցերին եւ նրանց քաղաքաների դային, ոչ, սա ծանր հանգամանք է, աստված չտա որևէ մեկ այդ հանգամանքներում հայտնվի, բայց պետք է ստապ գնահատել այս կամ այն որոշման, այս կամ այն հայտարարության էությունը եւ պատճառները։ Շատ պարզ է, իրենք ռուսի ձեռքի տակ են, ռուսը ասում է, սա այսպեսի հայտարարություն պետք է անի։ Այս Մոսկվան ինչ է ուզում դրանով հասնել։ Ռուսաստանը, իրենք ասել են, որ կարգավորումը պետք է լինի այդ երրակողմ շրջանակում, որը իրականում քառակողմ է, որովհետև այնտեղ կա Թուրքիան այն։ Կա 4 պետություն՝ Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը, Հայաստանը, եւ իրենք իրենց մեջ պետք է այդ հարցը լուծեն այնպես, ինչպես ձեռք է տալիս բնականաբար խոշոր խաղացողներին՝ Ռուսաստանի եւ Թուրքիային։ Վերջ։ Այդ միջամտությունը իրենք անելու են, այլ հայտարարություն են անում, այլ տարատեսակ միջադեպեր, այդ թվում արյունալի միջադեպեր են հրահարում, ինչ ասես չեն անում, ստիպում են, որպեսի հայկական կողմը, արցախահայության կողմը
ինչ քաղաքական այսպես դրսևորումներ ունենա։ Սա իրողություն է, սա Ռուսաստանի Դաշնության դրվածքն է։ Նույնիսկ հարցը չի գնում արդեն Արցախը պահելու, հարավային Կովկասում մնալու, կարևորը արևմուտքը չմտնի հարավային Կովկաս, դա ավելի կարևոր է նույնիսկ, քան իրենց այնտեղ մնալ իրենց համար Մոսկվայի տեսակետից։ Սա է իրողություն։ Մարիա Զախարովան մտահոգություններ է հայտնել, ասում է Ռուսաստանը մտահոգված է Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած դիպաց միջադեպով։ Իրենք մտահոգություն են հայտնում, ինչպես դուք նշեցիք, իրենց իսկ կազմակերպած գործողությունը։ Պահը, ինչպես ինչ, նայեք, միակ խաղապահ երկիրն է և միակ ինի հայտարարության, ինքը ունի այնտեղ լուրջ գործառույթներ, շատ լուրջ գործառույթներ ունի։ Ասենք ես հասկանում եմ, մենք հեգնում ենք, չէ՞, որ մտահոգություն են հայտնում, ասենք այլի այդ եվրոպացիները, ամերիկացիները, ավստրալիացիները, չինացիները, չգիտեմ, այլ մոլորակայինները մտահոգություն։ Մենք բոլորս հեգնում ենք, արդեն հոգնել ենք, բայց երբ որ իրենք են հայտնում մտահոգություն, այսինքն իրենք որտեղ տեղում հարց լուծողն են, իրենք այնտեղ զորք ունեն, զինվոր ունեն, տեխնիկա ունեն, վերջիվերջո նոյեմբերի 9-ի հայտարարություն ունեն ձեռքում, որտեղ գրված է իրենց այդ գործառույթները, չէ՞, ներկայագրված են։ Այդ իրենց մտահոգությունը նույնիսկ արդեն զավեշտալի չի, դա արդեն որևէ քաղաքական և տրամաբանական շրջանակի մեջ չի տեղավորվում, սա ինչ-որ մի յուրահատուկ պահվածք է։ Ես ինչքան պիտի դեգրադացվի պետությունը, միջուկային երկիրը, որպեսզի հասնի նման դրսևորումների, ես արդեն բառերս չեմ բավականացնում։ Պարոն Ավանեսյան, բայց վերջին օրերի իրադարձությունները Մոսկվայում, Ռուսաստանում ցույց տվեցին, որ Ռուսաստանի զինված ուժերը Դոնի Ռոստովի բնակիչների անվտանգությունը չեն կարողանում ապահովել։ Նրանք ինչպես օրինակ պետք է Արցախում այդ գործառույթը իրականացնեն։ Մայք, որն է վտանգավորը, ամենավտանգավորը որն է, ես արդեն դրա մասին ասել եմ, ոչ թե նաև այն է, որ իրենք չեն կարողանում դա անել, լավ, չեն կարողանում, հա, այն, որ իրենք չեն ուզում, որ դա անեն ուրիշները, այսինքն հայտնի է ասացվածքի նման, շունը խոտի դեզի վրա, ոչ ինքն է ուտում, ոչ ուրիշին է տալիս, իրենք չեն կարողանում այդ հարցը լուծել, պարզ է, որ ոչ միայն չեն ուզում, այլ նաև չեն կարող, որ նույնիսկ եթե ուզեին, նայեք, շատ ճիշտ է, ինչ է կատարվում Ռուսաստանում ռուսական բանակի հետ, ռուսական պետության հետ, բայց իրենք որևէ կերպ չեն ուզում թույլ տալ արևմտյան ուժերի միջամտությունը, որ ամենարեալ միջամտությունն է, վերջի վերջո ինչ է, աֆրիկանոց չպիտի միջամտեր, չէ՞, պարզ է, որ արևմտյան երկրները համանախագահները առաջին հերթին, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, չէ՞, և իրենք ամեն բան ջանք են գործադրում, որպեսզի դա չլինի, իրենք չեն կարող ոչինչ ապահովել, բայց ուրիշներին թույլ չեն տալիս։ Ես հիշում եմ, դեռ պատերազմը ռուս-ուկրաինական սկսվել էր, ֆրանսիացիները շատ նուրբ այսպես ձևակերպումներ էին օգտագործում, որպեսզի ռուսները իրենց չզգան երկրորդ կարգի, նույնիսկ այդ ռուս-ուկրաինական պատերազմի պայմաններում ասում էին, որ միջազգային այդ դիտորդական ուժերը խաղապա պետք է համալրացվեն միջազգային մասնակցությամբ, այսինքն բացի ռուսներից հնարավոր է, որ պայմանավորվեն, որ ռուսները մնում են, և ինչու այլ ուժեր էլ են գալիս, նույնիսկ դա էլ քննարկվում, ամենայն դեպս ասվում էր դրա մասին, ոչ մի դեպքում, ոչ մի դեպքում, հիմա տեսնում եք ինչ է կատարվում, իրենք եթե Ադրբեջանը հարձակվի ռուսական զորամիավորման վրա Արցախում, իրենք իրենց պաշտպանել երևի չկարողանան, իրենք իրենց չկարողանան պաշտպանել, ուր մնաց Արցախայությունը, բայց մեկ է, իրենք պնդում են, որ միայն իրենք պետք է այդ հարցը լուծեն և հանկարծ չհամարձակվեն ամերիկացիները, եվրոպացիները, ինչ են ասում, դուրս մղեն մեզ, մեր օրինական շահերը չհարգեն, հենց դա է խնդիրը, ոչ մեր իրենց թուլությունը, այլ որ իրենց հավակնությունները չեն համապատասխանում իրենց ռեալ հնարավորությունների, դա կարող է մի ամբողջ ժողովրդի կյանքի գին լինել դրա համար, սա է, որ մենք պետք է ահազանգենք։ Լավրովը տարածաշրջանից քշել ձևակերպումներ օգտագործել, պարոն Հովանեսյան, դա իրատեսական է, արևմուտքը ցանկանում է պարզապես կայունություն հաստատել, թե ռուսներին, ինչպես Լավրովն էր ասում, քշել։
Ես ես մի բան ասեմ։ Ռուսաստանին 100% ամբողջությամբ հարավային Կովկասից ուղարկելը դա իրավտեսական չէ։ Մի շարք պատճառներով, նաև աշխարհագրական քարտեզի վրա նայենք, քննիրը այստեղ ուրիշ է։ Արևմուտքը, այո, չի ընդունում Ռուսաստանի Դաշնության հատուկ շահերը, կամ իրենք ինչպես կանվանում են օրինական շահերը, հարավային Կովկասում։ Ընդունում է, որ իրենք ունի շահեր, Ռուսաստանը կարող է ունենալ շահեր, բայց այդ շահերը կարող են համադրվել բազմաթիվ այլ շահերի հետ։ Վերջի վերջո մենք էլ ենք մարդ, մեզ է վերաբերվում, մեր տարածքն էլ է, մեր երկիրն է, մենք էստեղ ենք ապրում, մենք էլ էստեղ շահեր ունենք վերջի վերջո, չէ՞, երևի։ Վրացիներն էլ ունեն, ադրբեջանցիներն էլ ունեն, չէ՞, մենք էստեղ ենք ապրում, շահեր ունենք, հիմա այդ շահերն էլ վերջի վերջո այսպես օդում չեն։ Հիմա հարց է ծագում, արդյոք դա դուրս մղել է, արդյոք դա վրընդել է, արդյոք դա դուրս հանել է։ Այդպեսի մաքսիմալիստական բան, կամ մենք ամբողջին պետք է տիրենք, կամ մեզ ուրմը դուս եք վրընդում, դա չի բխում տրամաբանությունից գործընթացների։ Գործընթացը շատ պարզ է, Ռուսաստանը պետք է Ռուսաստանի Դաշնությունից դուրս, ոչ միայն Հարավային Կովկասում, ամենուրեք, ընդամենը կարողանա արտահայտել իր շահերը և համադրել այլ երկրների շահերի հետ, ոչ ավելին։ Հատուկ կարգավիճակի շահեր իրենք չունեն ոչ մի տեղ։ Դա բաց այդ կերպով արևմուտքը ասում է։ Սա է, և այդ ամբողջ իստերիան, և ամենակարևորը, իրենք իրենց շահերը տալիս են մի մասը թուրքերին, սկուտերի վրա։ Այսինքն ասում մենք ձեզ չենք տա, Ֆրանսիային չենք տա, Միացյալ Նահանգներին չենք տա, Գերմանիային չենք տա, Եվրամիությանը չենք տա, ոչ մեկին չենք տա, բայց սկուտերի վրա տալիս ենք թուրքերին։ Եթե իրենք մտադիր չեն այստեղից հեռանալ եւ ամբողջությամբ այլ Հարավային Կովկասը, ինչու են այդ Թուրքիային մտցրեցին Հարավային Կովկաս, այդպեսի մեծ հնարավորություններ տվեցին, եւ որքան գնում է Ռուսաստանը թուլանում է, օբյեկտիվորեն Թուրքիայի հնարավորությունները բարձրանում են։ Ինչի արեցին դա։ Եվ դրանից հետո խոսել, որ իրենց ուզում են վռնդել, իրենք են իրենց վռնդում այստեղից։ Իրենց սպահվածքով, իրենց վերաբերմունքով իրենք իրենց վռնդում են։ Պարոն Հովանեսյան, անդրադառնանք Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին, քննի հանձնաժողովում պատերազմի հանգամանքներին ուսումնասիրող Նիկոլ Փաշինյանն ասաց, որ եղել են զինատեսակներ, որոնք Հայաստանը չի կարողացել պատերազմի ժամանակ 100%-ով օգտագործել, այսինքն չի ունեցել այդ զինատեսակները կառավարելու ամբողջական հնարավորություն։ Ըստ էության եղել է այդ համասեփականատեր Ռուսաստանի հետ, որովհետև զինատեսակները Ռուսաստանից էին ձեռքել, բայց ինչպես է դա հնարավոր, սուվերեն պետությունը գնի զենք եւ չստանա օգտագործել։ Եվ այդ պրակտիկան միջալից, այդ պրակտիկան ես ոչ թե ուզում եմ այստեղ Ռուսաստանի փաստաբանի դերում հանդես գա, նայեք ինչ պրակտիկա կա։ Երբ որ այսպես կոչված lethal weapon, այսինքն ծայրահեղ վտանգավոր մահացու մահաբեր զենք են վաճառում երկրների, ապա վաճառող կողմը որպես կանոն, եւ դա ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունը, դա կարող է լինել Ֆրանսիան, Ամերիկան, Մեծ Բրիտանիան, Իսրայելը եւ այլն, ուզում է երաշխիքներ ունենալ, որ այդ զենքը չի օգտագործելու իր դեմ եւ իր դաշնակիցների դեմ, եւ որպես կանոն դա բարձր տեխնոլոգիական զենք է, օրինակ ասենք Իսկանդերները ռուսների դեպքում, եւ որպեսի Իսկանդերը Ա կետից Բ կետին դրդերի տասնի եւ խփի, պետք է որոշակի GPS կամ GLONASS, ես մասնագետ չեմ, համակարգերի կողմից կառավարում։ Եթե մի կողմը այդ կառավարումը օրինակի համար անջատում է, ապա դա պարզապես ռուսները բալվանկա բառ են օգտագործում, մետաղի կտոր է, որ գնում միտեղ ընկնում է։ Նմանատիպ բան արել է Ֆրանսիան առաջին Իրաքի դեմ պատերազմում, երբ որ իր վաճառած հրթիռային համակարգերով թույլ չի տվել Սադամ Հուսեյնին խփել ՆԱՏՕ-ի ուժերին։ Այսինքն կոդեր են օգտագործվել, որպեսզի այդ հրթիռները ակտիվ չլինեն։ Սա այսպեսի պրակտիկա կա։ Հիմա սա օբյեկտիվ կողմ, հիմա սուբյեկտիվ, որպես հայ մարդ խոսենք։ Ում դեմ պիտի Հայաստանը ուրեմն այդ զենքերը օգտագործի։ Եթե Ադրբեջանը հարձակվել է, մենք չենք կարող։ Թուրքիան արդեն մասնակցում է պատերազմին, փաստորեն ուղակի մասնակցությունը արդեն չեն կարող։
Սիրիայից եւ այլն բերում են այդ տականքներին, այդ խաժամուժը չեն կարող։ Հա, բայց երբ պետք է օգտագործեին, օրը, ժամը երբ պիտի գար։ Ուրեմն Ռուսաստանը, Ադրբեջանը, Թուրքիան այդ սիրիացիներին համարում է իր դաշնակիցները եւ ասում է, որ դու իմ դաշնակիցների դե, բայց զենքը չես կարող օգտանալ։ Այսինքն այդպեսի պրակտիկա գոյություն ունի, բայց ինչու՞ մեր դեմ կիր առվեց։ Որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը այդ պատերազմում Ռուսաստանը մեր դաշնակիցը չէր։ Թե ում դաշնակիցներ հետեւություններ արել։ Եվ հայտի է, որ Իսկանդերը վերջին օրերին գործի է դրել եւ այն նպատակի չի ծառայել, ինչպես Նիկոլ Փաշինյանն ասաց, 10%-ով է պայքել, այսինքն դա Մոսկվայի միջամտությունն է եղել, որ օրինակ ասենք Բաքու դա կարող է ոչ թե Մոսկվայի միջամտությունն, այլ չմիջամտությունն է, այսինքն իրենց կողմից ինչ որ տեխնոլոգիական process, ես մասնագետ չեմ, կոդեր են, բան է եւ այլն չի ակտիվանում եւ համակարգը լիովին չի աշխատում։ Թե ոնց է դա արվում, դա մասնագետերին հարցրեք, բայց դա այսօրվա տեխնոլոգիաների տեսակետից լիովին հնարավոր բան է։ Դուք կարող եք այնպես անել, որ ձեր նոթբուքից օգտվեք միայն դուք օրինակի համար, մատնահետ կողմի օրինակի համար, չէ՞։ Ինչո՞ տեխնոլոգիական լուծումներ կան։ Եվ այդ տեխնոլոգիական լուծումները այնպես էին տրված, որ Հայաստանի Հանրապետությունը ի վիճակի չլիներ ինքնուրույն այն օգտագործել, եւ Ռուսաստանը փաստորեն թույլտվություն չի տվել այն օգտագործելու։ Է փաստը։ Ինչո՞ տեխնոլոգիական ձևով, որը կբացատրեն մասնագետները։ Ես նորից կրկնում եմ, այդպիսի պրակտիկա գոյություն ունի աշխարհում, բայց ինչու՞ մեր դեմ կիրառվեց։ Ինչ չի հետաքրքրում այդ, որ դա հնարավոր է, ես գիտեմ, որ դա հնարավոր է, ինչի մեր դեմ կիրառվեց։ Դա է ամենահետաքրքիրը, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը հակված էր, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը պարտվի եւ անի որոշակի զիջումներ։ Այդ կամ բա։ Այդ դեպքում ինչու ենք մենք գնել այդ Ինսկանդերը, որը պատերազմի ժամանակ փաստորեն պարզվեց, որ ինքը մետաղ է եւ ոչ թե հերահար զենք։ Բայց օրինական լեգիտիմ հարց եք տալիս, ես էլ չգիտեմ։ Եթե դու գնում ես զենք եւ քո ճշնամի պետության դեմ, դու մի ճշնամի պետություն ունես, նույնիսկ Թուրքիան ռազմական առումով ճշնամի պետություն չէր մինչև 20 թվականը, պետություն էր ճշնամաբար տրամադրված, որի հետ մենք ունենք դիվանագիտական հարաբերություններ եւ այլն, բայց ճշնամական պետություն չէր, իրենց հրթիռները մեր դա չեն նայում եւ այլն, սամանին չեն կրակում, ճիշտ է։ Հիմա եթե մենք մի ճշնամի ունենք, այդ Իսկանդերը ում համար պետք է լիներ, եթե ոչ իրենց։ Շատ ճիշտ հարց եք տալիս։ Դա կարելի է հարցնել նաև Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը, մասնագետներին, մեր այսպես ռազմական էլիտային, թե դա ինչ խաղեր էին, փող էին լվանում, մտածում էին, որ ադրբեջանցիներ այդ Իսկանդերը կտեսնեն եւ ոդկերը կթուլանա, իմաստը որն է, դա էլ չհասկացա ես։ Օրինակ տարածված խոսակցությունը Իսկանդերի հետ կապված այն է, որ կուլտը ռուսների ձեռքն է։ Ձեր Սարգսյան անդրադարձել է պայմանական է, ես մոտավորապես մասնակցեցի դա ինչպես է։ Հա, պայմանական ասած։ Ու մոտավորապես այն ինչ որ ես ասում եմ, այսինքն զենքը տրվում է մի երկրի, բայց պետք է վաճառող կամ հանձնող կողմը համոզված լինի, որ այդ զենքը չի օգտագործելու իր շահերի դեմ, որը տարբեր ձևի, օրինակ Ֆրանսիան գտա, որ Իրաքը ՆԱՏՕ-ի երկրների դեմ առաջին խոսքը պատերազմի մասին է Իրաքի դեմ, չի օգտագործել, իրավունք չունի օգտագործել, գտան, չթողեցին։ Հիմա Ռուսաստանը գտա, որ հայ-ադրբեջանական պատերազմում այդ զենքերը չպետք է օգտագործվեն։ Ինչ չթողեց։ Տեխնիկապես դա կարող են անել, պրակտիկա նման կա, բայց հարց է ցակում։ Բայց ինչու ենք մենք դաշնակից, բայց ինչու մենք ունենք ռուս հայկական պայմանագրի դաշնակցային, ինչ ենք մենք ՀՊԿ-ի անդամ, ինչ ենք մենք տնտեսության առելի մասը տվել իրենց, ինչ ենք մենք ասոցիացիայի պայմանագրից հրաժարվել հանուն ԵԱՏՄ-ի, ինչու սա, ինչու նա եւ այլ, այնքան 158 հարց կարելի միայն այս երկխոսության ընթացքում տալ։ Այդ դա կարևորը։ Հա, կարող էին անել դա, բայց ինչ են արել։ Արել են, նորից եմ կրկնում, որովհետև Հայաստանի Հանրապետության բանակի ջախջախումը իրենց ռազմավարական նպատակներից մեկն էր, որովհետև Թուրքիայի Հանրապետության այդ մերձեցումը անհնար էր,
առանց այդ բանակի ճաղճախման։ Այսքան բան։ Բանովանության այդ պայմանական ուղի մասին խոսակցությունները, որ տարածվել էր և ասում էին Իսկանդերի չակերտավոր ասաց պուրտը ռուսների ձերքում է, Սերժ Սարգսյանը 2021 թվականի փետրվարի 16-ին, եթե չեմ սխալվում, Արմնյուս հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել էր, որ նման բան չկա, դա ամբողջական մերն էր և դրա կառավարումը Հայաստանի ձեռքին էր։ Այդ դա մեկնաբանելու 20 թվականի պատերազմից հետո դա մեկնաբանելու կարիք չէ։ Մեկնաբանելու կարիք չկա։ Պարզապես Հայաստանում, գիտեք, քաղաքական գործիչները մի հիվանդություն ունեն, Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև Նիկոլ Փաշինյան, որ իրենց կյանքի նպատակն է արդարացնել ամեն ինչ իրենց օրոք է եղել եւ իրենց կողմից կամ իրենց մերձավորների եւ բոլոր մեղքերը բարդել մնացած բոլորի վրա։ Եվ այդ պրակտիկան ինքը թե շատ հիվանդագին էսպես, շատ վատ, շատ երկելի էսպես գործելա, ոչ է, եւ որևէ բանի մեջ չի հասցնում, ասում տեսնում ենք թե ինչի է հասցնում, հասցրել են նրան, որ այնքան ենք մենք հիմա ռազմական առումով հետ ընկել, որ մեր վրա բան են առնում, կոշիկ են մաքրում Հայաստանի Հանրապետության վրա, որքան էլ ինձ ցավալի չլինի, դա ընդունել ես, դա պետք է ասեմ։ Եվ այստեղ կա բոլորի մեղքը, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած մինչև Նիկոլ Փաշինյան, բայց չորսն էլ, եթե իրենց հարցնեն, բացարձակապես անմեղ են եւ հանճարեղ ղեկավարներ են եւ իրենց օրոք ամեն ինչ ճիշտ է եղել։ Սա էլ հիմա այսօրվա կառավարիչը այդ ցուցմունքները դուք նշեցիք, տալիս է, որ լսես, կմտածես, անմեղ տղային վերեցին, խապեցին, ես ինչ արեցին խեղճին եւ այլն, բայց դա հայտարարություն է եւ իր կողմից, եւ Սերժ Սարգսյանի կողմից, եւ Քոչարյանի կողմից, եւ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից։ Հուսով եմ, որ հայ ժողովուրդը իր բազմահազարյա այսպես պատմության արդյունքում ադեկվատ կառավարություն մի օր կունենա։ Պարզապես ես չեմ ասում շատ լավ, իդեալական, ադեկվատ մարդկանց կառավարություն, որը շատ իրական գնահատի թե իրեն, թե պատմական այսպես ժամանակաշրջանը, որում ապրում է, եւ իր թերությունները պատրաստ ընդունել։ Բայց այդ դա չգիտեմ, դա ապագայի հարցը, այս պայն ունենք ինչ ունենք։ Բանովանիցյան, աստորեն ընդհանրացնելով հայ-ռուսական հարաբերությունները, մենք տեսնում ենք, որ ռուս խաղապաները Արցախում իրենց գործառույթը չեն իրականացնում, Ռուսաստանը Հայաստանին քաղաքական եւ ռազմական աջակցությունը պայմանագրերի չի տալիս, հաղթիկ չկա աջակցություն եւ դրան գումարվում է նաեւ այս Իսկանդերի պատմությունը, չհաշված զենքերի արդի վաճառքի չստացված գործարքը եւ այս ինչպես հաստատություններին է գրված, հա, ռազմավարական դաշնակցությունը ինչքան եւ ինչպես է շարունակվելու։ Ունհնար է դաշնակցային հարաբերություններ ունենալ մի երկրի հետ, որը քո հետ չի ուզում լինել դաշնակից։ Նույնիսկ չի լինել քո հետ դաշնակից։ Քեզ չի դիտարկում որպես դաշնակից։ Հայաստանի Հանրապետությունը իրենց համար ընդամենը տարածք է, իրենց եւ Թուրքիայի միջեւ, եւ այդ պատմական խնդիրը, որ իրենք լուծում են Թուրքիայի հետ մերձեցման, ընդամենը մեկ միջանկյալ տարածք է։ Ինչ որ նաեւ տարածքում կա բնակչություն։ Սա է։ Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եթե ադեկվատ լիներ, շատ ստապ գնահատելով իրավիճակը, սա արդկացախնդրություն չի, սա բան չի, շատ ստապ գնահատելով իրավիճակը, բացի բաց կհայտարարել, որ Ռուսաստանի Դաշնությունը դաշնակից եկիր չէ, այլևս ավաղ, այդպես է, իրողություն է պատմական, որ Հայաստանի Հանրապետությունը ունի ՄԱԿ-ի կանոնադրությամբ ունի իրավունք ինքնապաշտպանության, նույնիսկ պարտականություն, որովհետև այսօր փոխվում է, ինչպես ասեմ, փոխվում է փիլիսոփայությունը, երկրները պարտավոր են ինքնապաշտպանություն ապահովել, անվտանգություն ապահովել, որովհետև չապահովելով իրենք հարվածի տակ են դնում նաև այլ երկրներ։ Հա, մենք այդ պարտավորությունը ունենք եւ ունենք այդ իրավունքը, հաջողություն, մենք մեզ գտնում ենք նոր ձևաչափեր, նոր դաշնակիցներ եւ այլն։ Ոչ թե արկածախնդրությունը դա է, ինչպես ոմանք ուզում են ներկայացնել, արկածախնդրությունը քո
մեղմ ասած ոչ դաշնակցային երկրի հետ, եթե չասեմ թշնամական երկրի հետ, Սիլիբիլի անելը եւ անընդհատ այլ ավելի խորանալը ճահճի մեջ եւ մեր ապագան արդեն վտանգելը, ոչ միայն այսօրը, այլ նաեւ հնարավոր ապագան վտանգելը։ Այս սա արկածախնդրությունը։ Եվ Մոսկվան, եթե 21 թվականին Փաշինյանի հայտարարությանը շատ սուր արձագանքեց եւ անմիջապես որ Իսկանդերը պայթել է 10%-ով, այս մի հայտարարությանը արդեն 24 ժամից ավել է չի արձագանքում, ça ինչով է պայմանավորված։ Ես կարծում եմ Փաշինյանը պարզապես իր ձևակերպներ այդ մանկական ձևակերպումներից հրաժարվեց, 10%, 10% ո՞նց է հաշվել, 17%, չգիտեմ։ Օգտագործում է ձևակերպումներ, որոնք ավելի մոտ են իրականությանը, եւ դրա հերքելը պահանջում է ավելի մեծ ջանքեր։ Դա չի նշանակում, որ հայտարարություն չեն անի, բայց հիմա պետք է մտածեն այնպես հերքեն, որպեսզի միջազգային հանրությունը ամեն ինչ չհասկանա։ Բայց իմ կարծիքով միջազգային հանրությունը արդեն ռուսների պահով, դնայք ԵԽԽՎ-ում, Եվրոպա կան պարլամենտում ամենուր այդ քննարկումները, այդ թվում Արցախի հետ կապված Հայաստանի, Ադրբեջանի, նայեք ինչ բառապաշար է օգտագործում կապված Ռուսաստանի դերի հետ, բոլորը ամեն ինչ գիտեն, մեր կառավարությունն էլ գիտի, ադրբեջանցիներն էլ գիտեն, ռուսներն էլ գիտեն, թուրքերն էլ գիտեն, վրացիները, բոլորը ամեն ինչ գիտեն, պահվածքի խնդիր է Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշել է կենսական խնդիրները հայ ժողովրդի որոշել ոչ ադեկվատ մեթոդներով։ Այդքան։ Ռուսաստանի հետ մերձենալը այս իրավիճակում ադեկվատ պահվածք չէ։ Շնորհակալություն ձեզ համար, պարոն Վանիսյան։ Խնդրեմ, խնդրեմ։